Երեք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկնել է Սոչի ԱՊՀ վեհաժողովին մասնակցելու նպատակով։ Հատկանշական է, որ Փաշինյանը Սոչի է գնացել փոքր դստեր ԱՐՓԻ-ի հետ, ինչը սոցիալական ցանցերում դարձել է լուրջ քննարկման թեմա։ Փաշինյանի այս քայլը օգտատերերի մոտ դժգոհություն է առաջացրել, քանի որ վերջինը սովորություն է դարձել պաշտոնական այցերին իր հետ տանել ընտանիքի անդամներին, երեխաներին։ Հավելենք նաև, որ այս օրերին վարչապետի տիկինը Աննա Հակոբյանը գտնվում է Բրյուսելում։ Ըստ համացանցի օգտատերերի ենթադրության, երեխաների խնամքը մնացել է Փաշինյանի վրա, որն էլ որոշել է իր հետ տանել պաշտոնական հանդիպումներին։ Հիշեցնենք, որ Սոչիում ԱՊՀ վեհաժողովի շրջանակներում հանդիպել են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը։ Հանդիպումը տեղի է ունեցել ընդլայնված կազմով։